Մենք վիճաբանության մեջ չենք մտնելու։ Փաշինյանն անհիմն է համարում իր հասցեին Մոսկվայից հնչող կոշտ քննադատություններն ու չի հասկանում, թե ինչու են իրեն մեղադրում Ռուսաստանի շահերը հարվածի տակ դնելու մեջ։ Կրեմլում հավանաբար Պուտինի հետ ունեցած զրույցներից մեկն է գաղտնազերծում։ Ասեց, որ Հայաստանը Եվրամիության հետ համագործակցությամբ վնաս է հասցնում, ասենք օրինակ Ռուսաստանի շահերին։ Ես լսեցի եւ ասացի շատ լավ։ Խնդրում եմ ինձ պատվիրակությանը նայեմ, բոլորին ներկայացրեք մի օրինակ, որտեղ Եվրամիության հետ մեր համագործակցությունը Ռուսաստանի շահերին հասցրել է առարկայական վտանգ։ Եվ հասկանալի է, չէ՞ որ սեղանի շուրջ նստած մարդը առավել քան լուրջ լրջագույն մարդկանց հետ մենք գործում ենք։ Եվ գիտեք ինչ էր պատասխանը։ Լռություն։ Փաշինյանն ասում է, երկրորդ անգամ էլ է նույն հարցը կրկնել, բայց ռուս պաշտոնյաները կրկին հստակ պատասխան չեն տվել։ Էլի լռություն։ Եվ մենք թեման փոխեցինք։ Եվ սա ճշմարտությունը սա է։ Ինչքան էլ Փաշինյանը վերջին ամիսներին հավաստիացրեց, որ ԵԱՏՄ-ից դուրս գալու միտք հիմա չունեն եւ Եվրամիության հետ մերձենալով որևէ վնաս չեն հասցնում Ռուսաստանի շահերին, Մոսկվայում սակայն կասկածները չեն փարատվում։ Ապրիլի 1-ին Կրեմլում կայացած լարված հանդիպումից հետո Պուտինը վերջնագիր ներկայացրեց Փաշինյանին, պահանջելով, որ վերջնական կողմնորոշվի, իրենց հետ է, թե իրենց դեմ, կատարվողը համեմատելով Ուկրաինայի հետ։ Իսկ երեք Կոմկուսի ղեկավար Գենադի Զյուգանովի շուրթերով Հայաստանի վարչապետի մուտքը Ռուսաստան արգելելու թեման անգամ առաջ քաշվեց։ Все мог представить, кроме того, что из Еревана зазвучат голоса с угрозой обстреливать Красную площадь, тогда возникает вопрос, почему они позволяют это в Ереване и почему Пашиняна принимают в Москве. Я настаиваю на том, чтобы больше этот деятель, как бы за него ни проголосовали, больше не появлялся в нашей столице. Больше унижения и оскорбления, чем он нанес всем нам перед накануне великого праздника, трудно себе представить. Կարծում եմ, որ էմոցիոնալ հայտարարություններ են, որովհետև Անկախ ընտրությունների արդյունքից իր մուտքը Ռուսաստան արգելելու մասին խոսակցություններին այսքանով է միայն արձագանքում Փաշինյանը, փորձելով շրջանցել թեման, թեև Մոսկվայից պատահական հայտարարություններ չեն հնչում, այն էլ Պետդումայի ամբիոնից։ Օրեր առաջ էլ падգամավոր Կոնստանտին Զատուլինն առաջարկել էր ավելի կտրուկ քայլի գնալ, չճանաչել ընտրությունների արդյունքները, եթե նա հաղթի հանկարծ։ Փաշինյանը սակայն շարունակում է համոզել, որ չի արել որևէ բան, այդ թվում ԵԱՏՄ-ի հարցում, որի համար կարող են իրեն մեղադրել Մոսկվայում։ Այսինքն որևէ որոշում չի կարող ԵԱՏՄ-ին ընդունվել, եթե ես դեմ եմ այդ որոշմանը։ Հետևաբար, եթե ես ԵԱՏՄ-ին հակառակ գործեի, այսօր ԵԱՏՄ-ն որպես կազմակերպություն է շարունակ կաթված ահար։ Չնայած Պուտինի վերջնագրին ԵԱՏՄ-ի եւ Եվրամիության միջև ընտրելու հարցում Փաշինյանը դեռ չի շտապում, պնդում է կշարունակեն երկուսը համատեղել այնքան ժամանակ, քանի հնարավոր է, երբ պահը գա կորոշեն ինչ անել։ Մոսկվայից սակայն օրեր առաջ զգուշացրին, այդպես շարունակելու երկու աթոռի վրա նստած մնալ այլևս չի հաջողվի, ժամանակն է կողմնորոշվել, որ կողմում է։ Փաշինյանը սակայն պնդում է, թե ընդդիմությունն է փորձում կռիվ գցել իր ու Պուտինի մեջ։ Տենց խոսացողները, նույն Ծառուկյանը եւ Կալուգացին եւ Քոչարյանը շպիոն օնիկին են հիշեցնում։ Ասենք իրանք ամեն ինչ անում են, որ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև էսկալացիա լինի, չգիտեմ ինչ, վիճաբանություն չի լինելու այդ վիճաբան, մենք չենք վիճելու Ռուսաստանի հետ, նախ որովհետեւ Ռուսաստանի հետ վիճելը մեր մասշտաբը չի։ Մենք փոքր համեստ երկիր ենք։ Որ չեն վստահում Հայաստանի կառավարությանը Մոսկվան ցույց է տալիս եւս մեկ քայլով։ Ռուսաստանի արտգործնախարարությունը Հայաստանը ներառել է այն երկրների ցանկում, որտեղ իր քաղաքացիները կարող են ձերբակալվել եւ արտահանձվել ԱՄՆ-ին, եթե նրանց նկատմամբ հետախուզում կա։ Փաշինյանը հստակ չի ասում Մոսկվայի այս մտավախությունը տեղին է թե ոչ։ Եղել են դեպքեր, որ Ռուսաստանի հայտով մարդ է ձերբակալվել Հայաստանի Հանրապետությունում։ Եղել են դեպքեր, որ Միացյալ Նահանգների հայտով է մարդ ձերբակալվել Հայաստանի Հանրապետությունում։ Եղել են դեպքեր, որ հայտը բավարարվել է եւ արտահանձնվել է։ Եղել են երկու դեպքում, եղել են դեպքեր, որ հայտը չի բավարարվել եւ չի արտահանձնվել։ Այսինքն մենք կայացնում ենք որոշումներ մեր օրենսդրության եւ գործին։ Հուրա! Ռուսաստանի Պետդուման 3 ընդունած օրենքով ընդլայնեց Դաշնության նախագահի լիազորությունները, թույլ տալով նրան օգտագործել զինված ուժերը այլ երկրներում սեփական քաղաքացիներին պաշտպանելու համար։
Այսուհետ Վլադիմիր Պուտինը կարող է գնալ այդ քայլին, եթե Ռուսաստանի քաղաքացիներ ձերբակալվեն, կալանավորվեն կամ հետապնդվեն արտասահմանում, այլ երկրների դատարանների կամ Մոսկվայի կողմից չճանաչված միջազգային մարմինների կողմից։ Հայաստանում ևս ռուսական զինուշ կա Գյումրիի 102-րդ ռազմաբազան։ Մտավախություն ունի, որ այդ նպատակով Ռուսաստանը կարող է Հայաստանում ինչ-որ պահի գործի դնել իր ռազմաբազան, հարցրին լրագրողները Փաշինյանին։ Ոչ, մտավախություն չկա, որովհետև 102-րդ ռազմաբազան անկախ նրանից թե ինչ օրենքներ են գործում Ռուսաստանում, պետք է գործի Հայաստանի օրենսդրության շրջանակում եւ Հայաստանի իրավազորության ներքո, չի կարող լինել մտավախություն։ Մոսկվան օրեր առաջ վերահաստատեց Հայաստանում մեծ հզորության ատոմակայան կառուցելու իր առաջարկը, վստահեցնելով, որ այն իզորու կլինի բավարարել Հայաստանի էներգետիկ կարիքներն անգամ 100 տարի։ Փաշինյանը սակայն մեծ հզորության ռեակտոր կառուցելու ցանկություն չունի, նախընտրում են դեռ փորձարկման փուլում գտնվող եւ իրենց արդյունավետությունը չապացուցած փոքր մոդուլային ատոմակայանները։ Այդպիսի մեծ ատոմակայանի կարիք չենք ունենալու, որովհետև մենք ունենք մեր ռեսուրսը արևը։ Մենք հիմա կենտրոնացած ենք, մենք ուզում ենք մոդուլյար ատոմակայան։ Ինքը ինչով է լավ մոդուլյարը, որ իրան մի մոդուլ կառուցում ես, հետո որ ժամանակ անց կարաս երկրորդը կառուցես, երրորդը, չորրորդը, եւ ամենակարևորը անվտանգության հետ կապված մոդուլային ատոմակայանը, կոպիտ ասած, Չեռնոբիլի վթար չի կարա ունենալ։ Սա մեզ համար ամենակարևոր հարցն է։ Ատոմակայանի կառուցման հարցում քաղաքական նախապատվության հարց չկա, վստահեցնում է Փաշինյանը։ Միացյալ Նահանգները լավ ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատեն։ Չինաստանը ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատեն։ Ռուսաստանը ամենալավ առաջարկը կան, իրանց հետ կաշխատեն։ Ֆրանսիան կանի առաջարկ, իրանց հետ կաշխատեն։ Կորեան հարավային, իրանց հետ կաշխատեն։ Էս է պատմությունը։ Իսկ Թրամփի ուղին, որում ներգրավելու Մոսկվայի առաջարկը Երևանը մերժել է, պետք է օր առաջ իրականություն դառնա, ասել է Փաշինյանն ու հայտնել, որ կառուցման աշխատանքները սկսելու ուղղությամբ ամեն օր աշխատում են ԱՄՆ-ի հետ։ Մոսկվայից սակայն օրեր առաջ հերթական անգամ պնդել էին, առանց իրենց մասնակցության այդ ծրագիրը իրականություն չի դառնա։